Այսօր մենք կխոսենք էներգիաներից եւ էներգափոխանակումից։ Իրականում սա այն թեման է, որը որ մարդիկ ընդունում են, թե չեն ընդունում, հասկանում են, թե չեն հասկանում, գիտեն, թե չգիտեն, միևնույնն է, դա կա։ Դա այն թեմաներից է, որ աշխատում է անկախ մեր ընկալումների կամ մերժումների։ Եվ այդպես շատ կարևոր է, որ մենք վերջի շրջանում բազում անգամ, ասում ենք վերջի շրջանում ավելի ու ավելի հաճախ, մենք ասում ենք, որ ուսմունքի իմաստը դա չէ, որ մարդիկ ապրեն ավելի կոմֆորտի մեջ կամ ավելի պաշտպանվածության մեջ, այլ որ մարդիկ շատ ավելի լավը դառնան աստիճանաբար եւ այդպես ինչև արտնացում։ Եվ հենց դրա համար է, որ երբ որ հիմա ժամանակակից աշխարհում այդ էներգիաների թեման շատ մոդայիկ է, եւ երբ որ տարբեր տեղերում աշխարհի հիմա փորձում են ֆենշույով տունը սարքեն եւ այլն, իսկ սրտում միևնույնը չկա անդոր։ Եվ դրա պատճառը ոչ ճիշտ վեկտոր դնելը կյանքի կամ ընդհանրապես վեկտոր չունենալը։ Եվ այդպես փորձենք դիտարկել, իսկ ինչպես է լինում դա, ու այստեղ շատ կարեւոր է, որ ոնց որ վերջերս մի գրքում կարդացի, ասում եմ, օգուտն է, թե ոչ ֆիզիկայի օրենքները ոչ մեկ չի հանել, եւ այդպես գործում է միևնույնը էներգիաների պահպանման օրենքը։ Դա նշանակում է, որ ինչի հետ էլ որ մենք աշխատում ենք, մենք պիտի ունենանք A էներգիայի աղբյուր եւ B ճիշտ ծախս էներգիայի։ Հակառակ դեպքում մենք ունենում ենք այն խնդիրները, որը որ հիմա համատարած է. նևրոզներ, ծանր հիվանդություններ, իրավիճակներ շատ ծանր, դժբախտ պատահարներ եւ այդպես շարունակ։ Ու այդ ամբողջի պատճառը հենց այստեղ է։ Եվ ըստ այդ մինչեւ որ մենք հասկանանք, իսկ որտեղից ենք մենք ստանում էներգիան եւ ինչպես ենք մենք տալիս այդ էներգիան, այսինքն ինչպես է տեղի ունենում էներգափոխանակումը, նախ եւ առաջ պետք է հասկանանք, իսկ ինչի վրա ենք մենք ծախսում այն էներգիան, որը որ մենք ունենք։ Եվ այստեղից մենք գալիս ենք այն ստվար զանգվածի անիմաստ գործողությունների, անիմաստ զբաղմունքների, նույնիսկ գիտեք, երբեմն նույնիսկ բարերի մակարդակում, որ մարդիկ ասում են ժամանց, օտեն, այսինքն ժամանակ անցկացնելու, պետք չի անցկացնել ժամանակ, պետք չի ծախսել էներգիան անիմաստ, եւ այդպես շարունակ։ Ու երբեմն էլ, օրինակ, երբեմն ես մտածում եմ, կարող էր լինել այլ ձևով, ոնց որ մեր սիրելի հեղինակներից մեկի մոտ, Կեի մոտ, որ ասում էր, կարող էր լինել իր կյանքը այլ ձևով, շատ ավելի պարզ, շատ ավելի հասարակ, շատ ավելի քիչ քամիներ, շատ ավելի քիչ սարերի գագաթներ, ու միգուցե այլ ձևով կլիներ այդ ամբողջը, մենք չենք ուզում նման կյանք։ Երբ որ նայում եմ մարդկանց, ովքեր նման կյանքով են ապրում, շատ ավելի պարզ, շատ ավելի հեշտ, մի կողմից մտածում ես, այո, շատ ավելի քիչ քամիներ, այո, շատ ավելի քիչ դժվարություններ, բայց նաև շատ ավելի քիչ էներգիա։ Դա փոխկապակցված է։ Դու չես կարող մտածել բարձունքների մասին անգամ, եթե դու չունես էներգիա, եւ հակառակը, եթե դու չես մտածում բարձունքների մասին, այդ ժամանակ մեծ էներգիա չի ելգա։ Սա փոխկապակցված է եւ շատ կարեւոր է շատերին դրա մասին մտածել։ Բացի դրանից, բացի այն վեկտորի պակասից, մենք ունենք նաեւ կամա թե ակամա, այն ստվար զանգվածը վամպիրների, որը որ այսօր կա։ Դա էակներն են, վամպիր էակները, որոնք որ նորից հասկանում ենք, թե չենք հասկանում եւ նույնը գործում են։ Դա վամպիր իշխանություններն են, որոնք որ ընդունում ենք, թե չենք ընդունում, այն ու ամենայնիվ հսկայական էներգիա տանում են, եւ դժբախտ պատահարների պատճառը, քանի որ այսօր մենք խոսում ենք ոչ թե քաղաքական բաների մասին, այլ էներգիաների, այն ու ամենայնիվ նորից եւ նորից պիտի կրկնենք դժբախտ պատահարների, ծանր հիվանդությունների, այդ ամբողջ նևրոզների եւ այլնի տարածման պատճառներից մեկը հենց մեր իշխանություններն են, որովհետեւ բուրգի վերևում կանգնածները կարողանում են ցավոք սրտի ազդել էներգիաների վրա եւ ազդում են վատ։ Եվ մյուսը դա իհարկե ինտերնետն է, որը որ երբ որ այդ անիմաստ ծախսը, օրինակ ես մտածում եմ արդյոք շփումն էլ, բայց հետո հասկացա, որ չէ, շփումը կարող է լինել, մի քիչ հետո մենք կխոսենք շփման մասին, շփումը կարող է լինել շփում, այսինքն ինքը կապված չէ ինտերնետի հետ, նույնը այս դասերը ինչ որ ձևով, բայց այդ անիմաստ զբաղմունքը, որը որ իհարկե անիմաստ զբաղմունքի պատճառով է, այլ ոչ թե ինտերնետի, այնուամենայնիվ դառնում է եւս հսկայական վամպիր։ Ու նաեւ մի հատ փոքրիկ վամպիր, որ մենք ունենք անընդմեջ մեր սրտում, դա մեր հիշողություններն են։ Ցավոք սրտի ճնշող մեծամասնությամբ մարդիկ լրվում են վատ բաների վրա իրենց կյանքում
Եվ դա դառնում է իրենց կյանքի վամպիրը, եւ դրա համար նորից եւ նորից փորձեք ձեր բազատվել վատ բաներից։ Սխալներ եք գործել, ուղեք սխալները։ Մեղք եք գործել, ուղեք ձեր մեղքը, քավեք այն։ Իսկ եթե ոչ մի բան չեք կարող անել, դո կտրեք փակ շրջանը։ Եվ այդպես փորձենք գնալ առաջ, իսկ ինչ արդեն հենց էներգա փոխանակման մասին, եւ այդպես մենք ունենք դասական, հա, երբ որ մենք մտածում ենք դասական, որոնք են էներգիայի աղբյուրները։ Դե պարս, հա, պարս սնունդ, ֆիզիկական վարժություններ, որոնք որ եւս բերում են բավականին շատ էներգիա, շփում, պարս մակարդակում, բայց դրական շփումը, ոչ թե ավտոմատ, որ միշտ ասում եմ, հա, որ մարդիկ փողոցով որ քայլում են ու ասում են՝ բարի, ոնց ես, բայց ինքը ուժը գնաց, այսինքն եթե մեկը հանկարծ այդ պահին ասի, ես շատ վատ եմ, շատ, շատ օգնության կարիք ունեմ, այն մեկը մյուս հարցին անցավ, այսինքն դա այդ ավտոմատ ասվող արտահայտություններն են, նման շփումը ոչ մի էներգիա չի կարող տալ, հակառակը կարող է, բայց ճիշտ շփումը տալիս է հսկայական էներգիա երկուսին էլ, այսինքն դրական տարերից մեկը, որ երկուսին են։ Մյուսը կին տղամարդ փոխհարաբերությունները, այստեղ նորից եւ նորից կին տղամարդ փոխհարաբերությունները, այլ պարագայում դա չի աշխատում, եւ դրա համար այդ համասեռամոլության խնդիրներից մեկը հենց չի կարող այնտեղ լինել էներգիայի փոխանակում, ինչքան էլ մենք ցավում ենք այդ մարդկանց համար։ Հիմա երբ որ մենք խոսում ենք հենց կին տղամարդ փոխհարաբերությունների մասին, ապա կարևոր չի միայն սեռական հարաբերությունների մակարդակում դիտարկել, մենք այնպես 4 մակարդակ դիտարկում ենք էներգիայի փոխանակում կին տղամարդ փոխհարաբերություններում։ Դա հսկայականների էներգիայի աղբյուրը։ Մյուսը, որ մարդիկ շատ հաճախ անտեսում են, դա բնություն է։ Իհարկե, եթե գալիս է տականք եւ սկսում է կտրել ծառերը, փոխարենը տնկում է ինչ որ այլ բաներ, որոնք որ ծառ չեն, միգուցե այնպես թփերի նման ինչ որ բաներ են, այդ դեպքում բնությունը սկսում է պարզա, որ հակադարձել ինչ որ ձևով, այնուամենայնիվ բնության գրկում գտնվել է հսկայական էներգիայի աղբյուրը, եւ նորից նորից հորդորում ենք բոլորին հնարավորինս շատ գնալ բնության գիրք։ Մյուսը, որ մեծ, արդեն մենք անցնում ենք մյուս մակարդակի ներքին, դա հույզերն են։ Ինչքան ավելի շատ ես բացում քո սիրտը հույզերի հանդեպ, անկախ դրանից, դա տխուր հույզեր են, թե ուրախ հույզեր են, երկուսն էլ տալիս են էներգիա, դա տարօրինակ է, բայց դա աշխատում է։ Եվ մյուս երկուսը բարձրագույն մեծ մտքերը տալիս են հսկայական էներգիան, եւ իհարկե գագաթին մեդիտացիան, նորից եւ նորից մեդիտացիան։ Իսկ հիմա մի հատ կարևոր բան, որը որ որից որ սկսեցի պատրաստել այսօրվա մեր դասը, իհարկե դա հասարակական մակարդակում ինչպես է լինում էներգիայի փոխանակումը, եւ ինչպես կարող է այն լինել, նույնիսկ եթե պետությունը խարխլված է լիովին, ինչպես որ մեր մոտ է։ Առաջինը, տեսեք, շատ կարևոր է։ Մնաք, երբ որ մարդիկ ասում են ցույցերի, շատ հաճախ մարդիկ չեն գնում տարբեր պատճառներով, երբեմն ճիշտ, երբեմն սխալ, երբ որ ինձ ասում են օրինակ, իսկ ինչու ես դու միևնույնը գնում ցույցի, ես ասում եմ նախ եւ առաջ, ամենաառաջինը խիղճը չի թողնում չգնալ։ Իսկ ես մի գուցե կուզեի երբեմն չգնալ, բայց խիղճը չի թողնում, խիղճը մեր լուրջ պահակն է։ Ըստ այդմ, եթե դու գնում ես, այստեղից գալիս է այն մյուս պահը, դա կարող է լինել էներգիայի ծախս, բայց դա կարող է նաև լինել էներգիայի փոխանակում։ Եվ այստեղ շատ կարևոր է, եթե մոտիվացիան ճիշտ է, ու մենք նորից գալիս ենք մոտիվացիայի վեկտորին, եթե ձգտումդ ճիշտ է եւ եթե նպատակը դրված է ճիշտ, ապա դա լինում է էներգիայի փոխանակում, որը կարող է փոխել ամբողջ իրողությունը։ Սա իհարկե առաջին հերթին կախված է առաջնորդից, որովհետև եթե առաջնորդը կարողանում է ղեկավարել ամբողջ եւ հասկանում է ինչի համար է դա անում, այդ ժամանակ դա աշխատում է ճիշտ նույնիսկ եթե ամբողջ պայմանները ճնշող են եւ օգնող չեն ոչ մի ձևով, ինչպես եւ մեզ, ինչպես հենց մեր մոտ է։ Բայց եթե սկսում է առաջնորդը ինչ որ ձևով շեղվել, ապա ամբողջը եւս խարխլվում է։ Դրա համար ամենակարևոր ինչն է՝ առաջնորդի մոտ, երկրորդ հերթին իր թիմի մոտ եւ երրորդ հերթին ցույցի բոլոր մասնակիցների մոտ հստակ ընկալումը հանուն ինչի այդ ամբողջը, որ պայքարում են ընդդեմ չարիքի եւ հանուն ճշմարտության, այդ դեպքում դա աշխատում է ինքնըստինքյան եւ տեղի է ունենում հենց էներգիայի փոխանակում, որը տանում է բոլորի մոտ մեծ էներգիայի աղբյուրի ստեղծման։
Հակառակ դեպքում դա չի աշխատում։ Եթե աշխատում է ճիշտ, ապա վաղ թե ուշ չարիքը տապալվում է։ Նույնիսկ եթե դու միջոցներ չունես։ Դա այն տարերից է, որը մեզանից վեր է։ Լիքը բաներ կան մեր կյանքում, օրինակ երբեմն մենք մնացում հասկանում ենք ավելի շատ, միգուցե հասկանում ենք ավելի շատ, քան մյուս մարդիկ, միգուցե հասկանում ենք ոչ թե 1 այլ 100, միգուցե այլ ավելի շատ, բայց միևնույնը, մենք չենք կարող ընկալել անսահմանությունը։ Մենք չենք կարող տեղավորել մեր գլխի մեջ այդ ամբողջ տիեզերքը։ Մենք այո, փոքր տիեզերքի մարմնավորում ենք, բայց մենք չենք կարող ընկալել այնքանի դեռ, մեր ընկալումը սահմանափակված է մեր բազայով, որը որ մենք ունենք, նույնիսկ եթե այդ բազան կրկնում եմ ավելի շատ է, քան շատերին, կապ չունի։ Եվ երբ որ հասկանում ես դա, այդ ժամանակ լավ իմաստով բաց ես թողնում։ Դու ընդունում ես, որ կան բաներ, որ աշխատում են քեզանից վեր։ Դու ընդունում ես, որ շատ բաներ կան, որ դու չես ընկալի։ Այդ ժամանակ ամբողջը դասավորվում է ճիշտ։ Ու դու սկսում ես ասել, ես գնում եմ ճիշտ վեկտորով։ Ոնց կլինի ամբողջը, ես չգիտեմ, ես զորեղ չեմ դրանում, իմ զորության մեջ չէ իմանալ ինչ կլինի վաղը, բայց իմ զորության մեջ է ճիշտ քայլեր անել հենց հիմա։ Եվ դա պիտի վերաբերվի բոլորին, առաջին հերթին, իհարկե առաջնորդներին։ Եվ դրա համար ես ուզում եմ հիմա նաև ինչ-որ ձևով, ասեմ, ոգևորեմ, ոգեշնչեմ, զորություն փոխանցեմ, էներգիա փոխանցեմ մեր պայքարի առաջնորդին, Բագրատ Սրբազանին, որ ինքը վերհիշի այն հիմնարար վեկտորը, աստծոն ծառայելու, իբարս աստծո պայքարելու, ու այդ ժամանակ մեր դեմ եւ ոչ մի խաղ չկա։ Ուստի բոլոր-բոլորին նորից եւ նորից հակվածությունը բաց լինելուն շատ դժվար է տրվում։ Ճնշող մեծամասնությամբ մանկությունից ի վեր մեր հակվածությունը հակառակն է՝ փակվելուն, պաշտպանվելուն։ Մեկը մյուսին բան է ասում, բոլորը ասում են միանգամից դու ես, տարօրինակ ձևով դու ես, դա այդ հիմնական պաշտպանությունը, ցանկացած պարագայում խեցին տենց բան փոքրիկ փակվելու, սենց ինչ-որ նույնիսկ խխունջից էլ փոքր, ինչ-որ հնարավորինս փակվելու, եթե առկա են այդ ասեղները դուրս հանելու, ցանկացած պարագայում դու ես պաստարը դնելու, ու այդպես շարունակ, ու այդ փակվածության մեջ մենք փոքրանում ենք այնքան, որ որդից էլ փոքր ենք դառնում։ Դա ճիշտ մոտեցում չէ, դա չի կարող լինել մարդու համար, ով արարված է աստծո կերպարանքով և նմանությամբ, կամ ոնց որ մենք ենք ասում մշտապես, ունի բուդդեյությունը։ Դա հնարավոր չէ։ Եվ դրա համար մենք փորձում ենք բացվել։ Փորձում ենք բացվել բնության հանդեպ, փորձում ենք բացվել մարդկանց հանդեպ, փորձում ենք բացվել բոլոր շնչող էակների հանդեպ եւ այդպես մինչև տիեզերք։ Ու այդ ժամանակ մենք զգում ենք, որ էներգիայի աղբյուրը անսահման է։ Դու նույնիսկ չես կարող ասել այն պահը, որտեղ է, որ դու կարող ես ասել հանկարծ, «Էլ չի հերիքում»։ Դու բացվում ես, բացվում ես, բացվում ես այնքան, որ դառնում ես ամենահզորը։ Ու այդ ժամանակ շատ կարևոր է ծառայեցնել դա նորից իբարս Աստծո և իբրկություն հայրենիքի։ Եվ դրա համար բոլոր-բոլորին կոչ եմ անում ոչ թե գցել ուրիշների վրա պատասխանատվությունը, ոչ թե մեղադրել ուրիշներին տապալումների համար, ոչ թե հրաժարվել պատասխանատվությունից բոլոր մակարդակներում, սպասելով, որ կգա մեկը և մեր փոխարեն ինչ-որ բաներ կլուծի, այլ ստանձնելու պատասխանատվությունը, բացվելու և պայքարելու մինչև վերջ, որովհետև միայն դա է մնում ի վերջո։